알았습니다. 아크빌레스. 아크빌레스. 아크빌레스 미첸코 멜리고 레세스. 예? 아리스테. 알았지, 햄 깔아 했을 Last one.
Կոմից առաջացում եք նախապետույթ, սա հիտապետություն մյուս վարժության, մեզ պտույթ հետ վարժությանը, որը կատարել եմ 1000 մետր պտույթ, դա իտեպ կշեմ գրանցված է ձյուցազդակերքում։ Այս վարժությունը իմ համապատասխան այս ցուցանիշներով, ես ներկայացնի Հաճի Տիրապոյանի անվան հայկական պետական մանկավարժի համալսարանի Սույն, քանի որ Սույն համալսարանի ուսանող եմ, իսկ այս իմ ամբողջ կարողությունը նվիրում եմ Բարգավաճ Հայաստան ուսակցությանը, հանձին է սպանոսարարության գլխավորությամբ, ինչ ունենալով, որ հետագայում նա կաջակցի, մետագա առաջընթացի դեպի համաշխարհային կրիսի ռեկորդի դեպի վերանցելու համար։ 101 նախատեսված էր, թե ավելի շատ էր։ Ոչ, նախատեսել էի ավելի շատ, որ 250 պտույտ, բայց հետագային կորս եմ ավելի շատ։ Որ ներ դժվարություն չզգացի, որ չես կարողանա։ Այս վարժության դժվարությունը այն է, որ գլխապտույտ առաջացնում է, բայց քիչ, բայց հիմնականում ճկունություն, դոկումություն պետք է մնաս, որ կանաս այս վարժությունը կարողանաս։ Ավելի
դժվար է, էլի մեջքը, մեջքի մկանները ավելի ուժեղ պետք է զարգացած լինի, որ կարողանաս կանել։ Իսկ Գինեսի ռեկորդում ինչպես դարձել, որպեսի գրանցել, փորձում եք, ինչու՞ չէ միանգամից Գինեսի ռեկորդում։ Դե ընթացքում փորձեմ Գինեսի ռեկորդների կրկում գնացնելու։ Իհարկե Պարոն Սարուկյանի աջակցությանը առաջադուտ կատարող եղել, հա ուրիշ։ Ոչ, առաջադուտ կատարող չի եղել, առաջանում է։ Իսկ եթե հանկարծ գերազանցեմ ես երկորը քո ռեկորդը։ Ռեկորդը գրանցում եմ, արդեն գերազանցում եմ, ես նշանակում որ ինձ եմ գերազանցում նորից։ Չէ, եթե այս երկուսը ինչ-որ մեկը գերազանցի քո ռեկորդը։ Ես ձեր մեջ Ֆարաջյանի, Սարաջյանի ոչ բացակցություն եմ գրել։ Հա, ես ուրախ կլինեմ, որ գերազանցեն։ Սա ուղղակի այնա, որ ցույց ենք տալիս մեր կարողությունը, ուրիշ հասարակության ինչ-որ մի երևույթ չեմ տեսնում այստեղ։ Ես ուրախ կլինեմ, որ ինչ-որ մի հայ մարզի կամ ինչ-որ մեկը կարողանա գերազանցի և հասնի այս ճանշին։ Հիմա լավ է։ Նա նորմալ է, Երեցեք մերկու հարցը Իրանի անդամ։ Հոման ջուրստի մեջտեք։ Ապեր մետինգ է համարկան։ Սոս։ Հոման։ 098 322 175 Առաջ ես պետ էտվան։ Համուշ մամինը պետք ած երկյով տանես առաջ չենի։ Իսկ հետ պտույթի ժամանակտում հեշտ է ասենք վերել է, ավելի մեզ տոտնություն պետք ամնես, որ կատարես հետի, բայց ես մետակայում ավելի լավ արդյունք ես կտա։